Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը կանխել է տարածաշրջանում աննախադեպ քանակի ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի մաքսանենգության դեպք։ Որերս մաքսանենգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Երևանում բնակվող ԱՄՆ-ի քաղաքացու անվանը հնարավոր է Հայաստան ներմուծվի թմրամիջոցի պարունակության պարագայի։ Տեղեկությունների իսկությունը ստուգելու, ինչպես նաև հնարավոր մաքսանենգության դեպքը կանխելու եւ բացահայտելու նպատակով ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցների ձեռնարկած անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզաբանվել է նշված քաղաքացու ինքնությունը, իսկ վերջինիս անվանը ներմուծվելի քաղաքանիները անմիջապես վերցվել են հսկողության։ Օրեր անց մաքսանենգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության եւ զվարթոս բաժնի աշխատակիցները ԱՄՆ-ի քաղաքացի ԱԿ-ի անվանը Հայաստանի Հանրապետություն ներմուծած առաքանում մաքսային զրման արդյունքում հայտնաբերել են 10.8 գրամ ընդհանուր քաշով հերոին տեսակի թմրամիջոց, որը թաքցված է եղել առաքանու իրերի մեջ։ Ձեռնարկված վերահսկելի մատակարարում եւ գնում օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում հիշել առաքանին ստանալիս ԱՄՆ-ի քաղաքացին ձերբակալվել է։ ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները չեն սահմանափակվել եւ շարունակել են ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու վերլուծական աշխատանքը Միացյալ Նահանգների քաղաքացու հետ փոխկապակցած անձանց բարձելու եւ բացահայտելու նպատակով։ Արդյունքում տեսադաշտում է հայտվել մի նոր քաղաքացի ՄՆ։ Անցկացվող օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում տեղեկություններ են ձեռքբերվել առայն, որ տվյալ քաղաքացու անվան Հայաստանը ներմուծվելու առաքանի, որը հնարավոր է պարունակի թմրամիջոցներ։ Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից մաքսային զննման է ենթարկվել Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվան ներմուծված առաքանին, որում առկա քաղցրավենիքի փաթեթի միջից հայտնաբերվել է ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի 80 հապ։ Դրանք միախառնված եւ թաքցված են եղել նմանատիպ քաղցրավենիքի հետ։ Համատեղ իրականացված վերահսկելի մատակարարում եւ գնում օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում հիշալ առաքանին ստանալիս Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձերբակալվել է եւ տեղափոխվել է բնակության վայր իր մասնակցության բնակարանի խուզարկություն իրականացնելու նպատակով։ Վերջինիս բնակության վայրից հայտնաբերվել է նաեւ երկու հատ մակարով տեսակի հրազեն, լիցքավորված մարտական փամփուշտներով, բազմաթիվ օգտագործած ներարկիչներ թմրամիջոցների հետքերով։ Հայտնաբերվել է նաեւ բազմաթիվ այլ տարաներ կրկին թմրամիջոցների հետքերով։ Բացահայտված ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի օգտագործումը չափազանց վտանգավոր է, քանի որ դրա գերդոզավորումից հանգեցնող մահվան դեպքերի ցուցանիշը մյուս թմրամիջոցների հետ համեմատած ամենաբարձրն է։ Համաձայն ԱՄՆ-ի արդարադատության թմրամիջոցների դեմ պայքարի գործակալության պաշտոնական հրապարակումների, ֆենտանիլ տեսակի թմրամիջոցի 10 հապից 6-ը պարունակում է մահացու չափը բաժին, իսկ համաձայն վիճակագրական տվյալների Ամերիկայի Միացյալ Նահանգներում 2022 թվականի ընթացքում ֆենտանիլ տեսակի թմրամիջոցից մահացել է շուրջ 72,000 քաղաքացի, եւ այս ցուցանիշը տարեստարի ավելանում է։ Ֆենտանիլի ազդեցության էֆեկտը 50 անգամ ավելի ուժեղ է, քան հերոինի, եւ 100 անգամ ավելի ուժեղ, քան մորֆինի ազդեցությունը։ Պետական Եկամուտների Կոմիտեն հորդորում է քաղաքացիներին զերծմնալ անօրինական ճանապարհով թմրամիջոցների տեղափոխումից եւ օգտագործումից։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։